Ես Արթուր Առաքելյանն եմ, 13 տարեկան, ապրում եմ Դդմաշենում մայրիկիս, տատիկիս, քրոջս, եղբայրներիս հետ։ Մենք ապրում ենք վատ պայմաններում։ Ինքան լավ մամա ունեմ, ամեն ինչ անում եմ, որ մեզ պահի։ Գնում է մեր գյուղացիների տներն է մաքրում, կարտոլ է հավաքում, փող է աշխատում, որ մեզ պահի։ Մամաս երբ տուն է գալիս, քուր աղբերով չգիտենք ինչ անենք, որ նրա հոգսը թեթևացնենք։ Մամաս որ շատ է տխրում, ես փաթաթվում եմ մայրիկիս և ասում եմ ոչինչ, ես կմեծանամ ու մենք լավ կյանքով կապրենք։ Պատկերացնում եմ, որ ես մեծացել եմ, հասել եմ բարձունքների, տուն եմ կառուցում և մայրիկիս լավ պահում եմ։ Երբ մեծանամ, ամեն ինչ անելու եմ, որ մայրիկիս շատ լավ պահեմ, որտեղ մամաս էլ հիմա շատ է չարչարվում, որ մեր 4 երեխաներիս պահի։ Մայրիկս երբ նեղված է լինում, ասում է, որ ես ինչի պիտի գնամ, ուրիշի տները աշխատեմ, կարտոլ հավաքեմ, ինչի մենք լավ կյանքով չենք ապրում։ Ես շատ բան եմ հասկանում, բայց մայրիկիս մոտ ցույց չեմ տալիս, ընդհակառակը մայրիկիս հույս եմ տալիս, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ես էլ ոչ մի բան չեմ ուզում, մենակ ուզում եմ, որ մայրիկս մեզ հետ լինի և մեզ պահի մեծացնի։ Հայրիկս 6 տարի առաջ մեզ թողել գնացել է, բայց մայրիկս մեզ միջև հիմա պահում մեծացնում է։ Հայրիկս հիմա ուրիշ ընտանիք ունի և մեզ հետ չի ապրում, ճիշտն ասած կարոտում եմ իմ պապային։ Հիմա մենք ենք մեր տան տղամարդը, ես և եղբայրներս, պետք է մայրիկիս թևու թիկունք լինենք, որ նա միշտ ուրախ լինի։ Պապայիս տեսել եմ վերջին անգամ 4 տարի առաջ և 4 տարի է նրանից լուր չունեմ։ Կուզեի հրաշքներ և նա վերադառնար և մեզ տեր լիներ։ Որ վերադառնա չգիտեմ, կներեմ թե չեմ ների։ Բայց ես միշտ սպասում եմ, որ նա մի օր գալու է և ասելու է, որ ես ձեզ հետ եմ ապրում։ Եթե ես մերձանամ բալիկներ ունենամ, ես երբեք իմ երեխաներին մենակ չեմ թողի։ Ես գիտեմ էդ ինչ վատ բան է և չեմ ուզի, որ նրանք էլ նույն բախտին արժանանան։
մեկ-մեկ մտքերով եմ ընկնում եւ մտածում եմ, թե հայրիկս ինչ կերավ, ինչ է անում, որտեղ է ապրում։ Որ աղոթում եմ, պապայիս համար էլ եմ աղոթում, որ նա ինչքան էլ մեզ թողել գնացել է, լավ ապրի, առողջ լինի, գոնե իր նոր ընտանիքին տեր լինի։ Մայրիկս և հայրիկս երբ միասին էին, վարձով էինք ապրում, հետո երբ լքեց հայրիկս մեզ, մնացինք դրսում, մայրիկս մեր բարեկամին խնդրեց, նա մեզ տուն տվեց և հիմա ապրում ենք նրանց տանը։ Տունը վատնա, հին տունը, պատուհանների հին են, ռեմոնտ առաջ չի, բայց կարևորը, որ վարձ չենք տալիս, կարևորը գլխներիս տանիկը, դրսում չենք մնացել։ Մեզ մեր գյուղացիք են շորեր տալիս, կուրտկա տալիս, սունկա տալիս, կորշիկ տալիս, որ իրանց օգնություն չլինի, մենք շոր ու կորշիկ չենք ունենա։ Ինքան եմ ուզում մտնել խանութ, թազա շորեր առնել և հագնել, օդասներ, ջինսի շալվար, սպարտակից վեր։ Կուզեի իմ սիրուն շորերը հագնել և գնալ գյուղամեջ հպարտ քայլեի։ Ես սենց բաներ մայրիկիս չեմ ասում, որ նա չնեղվի։ Քույրիկս և եղբայրս փոքր են, երբեմն պահել լինում, որ ուզում են ինչ-որ բան, բայց մայրիկս ասում է, չէ, չկա, չեմ կարող այդքանը հասցնել։ Մայրիկս ինչքան կարողանում է, մեզ պահում է, ես շատ շնորհակալ եմ նրանից։ Իմ հետ ոչ մեկ չի խաղում, ընկերություն չի անում, ես ինձ շատ մենակ եմ զգում, որ ընկերներ չունեմ, որ ինձ հետ խաղան, զբաղվեն։ Մեկ-մեկ նայում եմ դուրս և տեսնում եմ նրանք ինչպես են հեծանիվ քշում, գնդակ խաղում, այնպես կուզեի ես էլ նրանց հետ խաղայի, հեծանիվ քշեի։ Ես երազում եմ դառնալ երգիչ, մեծ շատ բարձունքների հասնեմ, որ մայրիկս ինձնով հպարտ տանա։ Առաջին երգս ես մայրիկիս եմ նվերելու և մայրիկիս մասին է լինելու։ Իմ սիրելի հաղորդումը ես կամն է, ես եղբայրներս և քույրս ես կամի հաղորդումներից ոչ մեկը պաշտ չենք թողնում։ Հենց ես կամը սկսում եմ, մեր ամեն ինչ թողում ենք և նստում ենք ես կամն ենք տայում։ Որ ես կամը նայում են, երազում էի, ասում էի, կգա մի օր, որ նրանք իմ մասին էլ կիմանան, որ ես էլ երազանքներ ունեմ։ Ու մի օր ես մայրիկիցս թաքուն ես կամին նամակ գրեցի։ Ու նամակս մեր գյուղի փոշտով տարը ուղարկեցի ես կամին։ Ու անհապես սպասում էի, տենաս կզանգեն, չեն զանգի։ Ու մի օր հրաշք եղավ, զանգեցին և կանչեցին Երևան հարցազրույցի։ Գնացի հարցազրույցի, հարցազրույց վերցրեցի և ասացին, գնացեք ձեր գյուղ, սպասեք մինչև մենք կզանգենք։ Մայրիկս բարկացավ, ասաց այդ տղա, այդ ոնց ես կարացել, ես կամին նամակ գրես։
Ես մայրիկիս ասացի, ոչինչ, ես երազանքներ ունեմ, ինչպես մյուս երեխաները, թող իմ երազանքները կատարվեն։ Ու գիտեք, նամակիս մեջ ինչ էի գրել։ Գրել էի, որ ուզում եմ տեսնել իմ ամենասիրելի երկու երգիչներին՝ Արմեն Հովհաննեսյանին և Հակոբ Հակոբյանին։ Շատ երգիչ երգչուհիներ կան, բայց Արմենը և Հակոբը ամենալավն են, ես նրանց երգերը շատ եմ սիրում։ Ես ինչքան էլ տխուր լինեմ, նրանց երգերը երբ լսում եմ, շատ եմ ուրախանում։ Ուզես մի գաղտիկ ասեմ, թե ինչի եմ ընտրել Արմենին և Հակոբին։ Ես որ ընկերներ չունեմ, ու եթե հրաշք լինի Արմենը և Հակոբը գան ինձ հետ հանդիպման, ես կհավատամ, որ ես մենակ չեմ և նրանք իմ մեջքին սարի պես կանգնած են։ Անհամբեր սպասում եմ, որ ես կամից կզանգեն ու կասեն, Արթուր, դու ընտրվել ես։ Երեխաներ, այսօրվա մեր դասաժամի դասանյութը վերաբերում է երազանքներ թեմային և ուզում եմ, որ իմանամ ձեզանից յուրաքանչյուրը ինչպիսի երազանքներ ունի, ով է ցանկանում արտահայտվել, համեցեք։ Ես երազում եմ սրտաբան։ Ապա Արմեն։ Ես օրինակ կուզենայի դառնալ ոստիկան, որպեսզի իմ երկրի համար ավելի պիտանի մարդ ապրեմ։ Օ, այսինքն երկրի անվտանգությունը պաշտպանելու համար։ Ես երազում եմ երաժիշտ դառնալ և ես կամին նամակ եմ գրել, որ ուզում եմ տեսնել իմ սիրելի երգիչներին՝ Արմեն Հովհաննեսյանը և Հակոբ Հակոբյանը։ Ես շատ ուրախանամ, որ նրանց տեսնեմ և իրանց նման ունենամ լավ ընկերներ։ Բարև ձեզ, Արթուրը Առաքելյան ես դասանմաս, ով որ, հա? Մենք նամակում ենք իրանից։ Նամակ ենք ստացել։ Հանք։
շնորհակալ եմ։ Բարի մեջտեղ։ Տեսնում ես արդեն, որ երազանքը այո, իրականություն դառնում է։ Ինչն ասած, հիմա դուք չեք հասկանում ինչ է կատարվում, ես հիմա իրան գրկել եմ ու չեք պատկերացնի, թե ոնց է դմդմվում իրա սրտի աշխատանքը, ինձ թվում է շոկի մեջ ես դու հիմա, ինչ է կատարվում ես։ Մեր նման։ Ուրախ ես դրես։ Հա, ես քո դասընկերներն են, քո ընկերներն են, հա։ Հա։ Ճիշտ ասած, մենք գիտենք, ինքը պատմել է մեզ իր նամակում, որ ինքը լավ դասընկերներ ունի, լավ ընկերներ ունի իր դասարանում, ու ես ուզում եմ, որ քո դասարանցիներն էլ իմանան, որ Արթուրը այսօրվանից եւ առհասարակ ես էլ Արմենն էլ Արթուրի ամենամոտ, ամենալավ ընկերներն ենք ու աղբերներն ենք։ Ես պահի իմ համար շատ ուրախ օր է, որ իրան տեսել եմ։ Իրականում կարևորը, որ մենք հավատում ենք մեր երազանքներին, իրականում կարևոր է, որ մենք եթե ինչ-որ մի նպատակ ունենք, ինչ-որ մի երազանք ունենք, մենք գիտենք, որ մի օր այդ ամեն ինչը մերն է լինելու եւ գնում ենք դեպի դա, եւ առաջին բանը, որը պիտի լինի, դա հավատքն է։ Իսկ ես վստահ եմ ու գիտեմ, որ Արթուրը հավատում էր, որ այսօր մենք պետք է հանդիպենք եւ այսօրվանից հետո եւ այլևս պետք է լինենք իրար համար շատ լավ ընկերներ ու աղբերներ, ու ինձ թվում է, որ ձեզանից յուրաքանչյուրն էլ, եթե այս կյանքում երազանքներ ու նպատակներ ունի, առաջին սկզբունքը դա հենց հավատալն է ձեր երազանքներին։ Սիրելի դասեր, դե թույլտվությամբ տանենք Արթուրին այսօր մեզ հետ։ Փորձենք իր օրը անմոռանալի դարձնենք։ Դու գնա ինչ ունես հավաքիր, գրքերդ ու լավ օր ենք մաղթում եւս մեկ անգամ բոլորիդ, լավ օր ենք մաղթում։ Դու հետ ես օգնեմ քեզ։ Օպ, ես ես վերցրեցի։ Դե մի հատ եկեք բարի ճանապարհ ասենք Արթուրին այսօր ծափերով։ Սենց մի հատ եկեք, այս ջիգարը ուր է կորել ձեր մեջից։ Իրականում պետք է սովորեք ուրախանալ ձեր ընկերների համար։ Ուրախ եի ձեզ տեսնել բոլորիդ, Արթուրին մենք տարանք։ Մերսի շատ։ Ինչ լավ է։ Ինչ լավ է։ Բարի։ Ինչ լավ է։ Քան ալեն չէ, ճիշտ եմ չէ իմանում, բա մենք եկանք։ Why is it like this? Ոնց։ Ես ինձ ես դա։ Քեզ ասել են դրա մասին։ Դեռ ես ապերի ինչ կազմակերպել եմ։ Ո՞նց ես։ 12 մեծ աղջիկ։ Ասա։ Շատ եք խոսում։ Մաման գիտի, որ մենք գալու ենք իրան։ Չէ։ Իսկ դուք իսկապես սպասում եք, որ մենք գալու ենք, թե մտածում եք Արթուրն է դից մի նամակ երկել եւ անցավ գնաց։
Շնորհակալություն Ռոզա Ծառուկյանին, տանեմ համեղ բաներ պատրաստեմ, երեխաներս դպրոցից կան, որ ճաշեն։ Ո՞նց եք։ Լավ եք, ոչ ինչ է։ Բարձրացին, ինչ կանրախանալի տեր էր, բարձնեք չի գալու։ Իրանք էլ էին է տեղ ուտացում, որ մենք չենք գալու։ Ես սա ու տալուշ տղան, աղծում եմ ես բատ է ես գոսում, որ բանա, չլացուման, էղվուման, հա, որ իրան չեն ընտրել, հա, ինքը իսկապես շատ եզակի տղայա, մենք ես ընթացքում հասցել ենք շփվենք ու ինքը չէ, ձեր բոլոր երեխեքը։ Ահա, մերսի շատ, շնորհակալ եմ։ Ճիշտ ամենամեծին դեր չենք տեսել, թող ձեր արցունքները բացառապես միայն երջանկության լինեն ամբողջ կյանքում։ Մեծին չենք տեսել, բայց այս երեքի հետ ծանոթացել ենք, իրանք մեկը մեկից առանձնահատուկ ու յուրահատուկ երեխեք են։ Օգնում անձի ընտանիքի ոգալում։ Հա, գիտեք, ամեն ինչ գիտենք արդեն ձեր ընտանիքի մասին։ Ձեր երեխեքի ինչ պետք էր, ինչ պետք չէր, սաղ պատմել են։ Չեք պատկերացնի, ինչ ցնցալի ուրախություն է, որ ինձ նման հայտնի մարդիկ են եկել, մի երեխեքի երազանքը մանավանդ Արթուրիս երազանքը կատարել եք։ Շատ շնորհակալ եմ, ես միած անակնկալ բան է իմ համար, որ չեք պատկերացնի, ուրախության չափ չկա, որ իմ տղային այսպես ժպտերես դեմքով եմ տենում։ Շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, ու չեք պատկերացնի, թե ինչ մեծ պատիվ է իմ համար, որ դուք իմ տղայի երազանքը, իմ տղայի խնդրանքը չեք մերժել, ու այսօր մենք այս փոքրիկ սեղանի շուրջ միասին նստած ենք, դա ամեն մարդու իհարկե բախտ չի բերում։ Շատ շնորհակալ եմ։ Մենք շնորհակալ ենք շատ լավ խոսքերի համար, երեխաների համար, այս դաստիարակության համար։ Այդ էլ ամեն ընտանիքում չես հանդիպի։ Ես իմ երեխաներին մենակ եմ մեծացնում, իրանք հայրիկ չունեն, թող է գնացել է, արդեն 6-7 տարի է, որ ես մենակ եմ մեծացնում իմ բալիկներին, գյուղացիների բարիության, հոգատարության շնորհիվ, մեկը հագուստ է տալիս, մյուսը ուտելիքով է օգնում, ես էլ աշխատում եմ, մեկի տունը մաքրում եմ, մյուսի տունն եմ մաքրում, որ իմ բալիկներին մեծացնեմ, հասցնեմ, կերակրեմ, սովաշ չմնան, հասցնեմ իրանց նպատակին, որպեսզի իրանք էլ լավ մարդ դառնան։ Ես զգում եմ, որ դուք գալու եք։ Ես մտածում եմ, որ այնպես բան չի կարող լինի, որ բոլորին երազանքները կատարվեն, իսկ իմը չէ։ Հա, դու ինչով ես վատը, չէ՞։ Որը որ նկարահանման ես կամ ի թիմը որոշեց, հենց այդ օրն էլ մենք թողել ենք ամեն ինչ, որպեսզի կարողանան գալ ու հենց այդ օրը հնարավորինս շուտ, որովհետև գիտենք, որ վաղուց է սպասում, որ լինենք քո տանը, որ լինենք քո դպրոցում, որ լինենք քո կյանքում և լինենք քո ընկերը։ Ու ես վստահ եմ, որ այս կյանքում ձեզանից յուրաքանչյուր այս հենց իրար թիկունքի, ոնց որ մեր ախպերների մասին երգն է, քուր ախպեր միասին, իրար թիկունքի, իրար ուսուսի, իրար աջակցելով, մամայի կողքին,
դժվարություններ, այո, հաղթահարելով եւ տեսնելով դժվարություններ, որովհետեւ դժվարությունները մարդու համար են եւ տղերքի համար են։ Եվ այդ դժվարությունները մենք բոլորս էլ անցել ենք եւ պիտի դեռ անցնենք։ Ու ես կարծում եմ մամայի շնորհիվ, ձեր շնորհիվ, ձեր լավ երեխեք ելնելու շնորհիվ կլինեն շատ բարի մարդիկ, ոչ միայն մենք, ոչ միայն ձեր հարևանները եւ գյուղացիները։ Լավ կլինի, որ լինեն շատ մարդիկ, ովքեր կկարողանան միանալ եւ իրենց սրտից էլի ինչ-որ լավ բան անել, էլի ինչ-որ բարի բան անել։ Իսկ այդ բարությունը եւ լավությունը մենք անում ենք մեր համար առաջին հերթին, հետո նաեւ այդ դիմացինի համար։ Այսօր մեր համար ավելի մեծ ուրախություն ու երջանկություն է, որ այսօր մենք կարողանում ենք ձեզ հետ այս շփումը ունենալ։ Իսկապես մենք երջանիկ եւ ուրախ ենք այսօր։ Շնորհակալ ենք ես կամ հաղորդմանը, որ այս ամեն ինչը ստեղծեց, որ հանդիպենք։ Ախպերներով կեպ ենք անում, կենաց ենք խմում, մնալու ենք մինչև լուսաբաց, ճան։ Ինչքան ասել, էլի քիչ է, իմ կյանքում դու ամեն ինչ ես, իմ ախպերս միշկով գիտեմ ես, ճան։ Այո, այս է։ Անցեք, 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 կոմաց։ Ույ։ Հոպա։ Պատրաստ ես լավոր ունենալու։ Տիկին Անահի, տանում ենք ձեր որդուն, բայց խոստանում ենք, որ անպայման կվերադարձնենք ձեզ։ Ես կամի մեքենան կբերի, կվերադարձնի ձեզ, իսկ մենք այսօր պատրաստվում ենք Արթուրի հետ, տենց գնանք մի քիչ պտտվենք, բանգանք, դեպի Երևան ենք գնալու, տանելու ենք Արթուրին մի քիչ մանտանք, ուրախացնենք, իրա հետ մի քիչ լավ ժամանակ անցկացնենք ու էլի կվերադառնանք երեկոյան, եթե դեմ չեք։ Չէ։ Ես շնորհակալ եմ բոլորիցդ, ձեզնից անչափ շնորհակալ եմ ամեն ինչի համար, ձեզի բարի ճանապարհ, բարի օր եմ մաղթում ու իհարկե շատ-շատ շնորհակալ եմ բոլոր ձեր աստակազմից։ Մենք վստահ ենք եւ ամեն ինչ կանենք, որ Արթուրը լայն ժպիտով վերադառնա տուն։ Ես էլ շատ շնորհակալ եմ։ Տավ պատմություններով։ Ապրես, ապրես, շատ ապրեք բոլորդ։ Գնանք։ Գնացինք, դարի մի հատ քեզ գրկեմ։ Սիրուն։ Ոհ, մերսի, շատ շատ շնորհակալ եմ դասիցած համար։ Շնորհակալ եմ։ Լավ ընդունելու ցանաբար։ Դե դու արդեն անցի ավտո, գնա, գնա։ Արմեն Լեհավորի։ Հա, ես դուրս գացեմ, հատ հատիկով անենք։ Սենց անենք։ Ահա, ոտը, ոտը։ Գնացի։ Մի անգամ եղել ես Երևանում, հա՞։ Ինչ արեցիր։ Արի Արտուրին տանք ես կամի խորհրդանիշը, շատ կարևոր։ Ես երևի հանեմ տան հետո տպակով։ Հա։ Վաու։ Ես համար ես կամի խորհրդանիշն եմ, տիկնիկը։ Ինձ ավատան, ճունեմ ոչ ոք, քեզ այն ինձ ավելի տան։ Արի։ Լավ ես։ Ածեցի փակե։ Էսի սենց։ Գնացինք։
Ակոտ միանում ես մեզ, քեզ ենք ման գալիս։ Հա, արի, արի, արդի ճան, արի, ցավը տարը։ Արդ, նա եկել ենք Երևան Մոլ, Երևան Մոլում ինձ թվում ա մենք լիքը լավ ժամանակ ենք անցկացնելու իրար հետ։ Հետո դու մի հատ երազանք ունես, եթե ուզես։ Եթե չենք սխալվում, որ մենք այդ վիդեոն որ նայեցինք, մենք տեսանք, որ դու ուզում ես ունենալ շորեր եւ այլն պիտակով։ Ասկեն որ դու ինքդ պիտակները, որովհետեւ միշտ քեզ նվիրում են շորեր, հա, բայց իրանք օգտագործած շորեր են լինում։ Չէ, ելի լավ շորեր են լինում, բայց օրինակ օգտագործած են լինում։ Պիտակը չէ։ Եվ դու, եթե չեմ սխալվում, եթե ես ճիշտ եմ հիշում, դու քո հարցազրույցի ժամանակ ասում ես, որ դու ուզում ես ունենաս հագուստ, որի պիտակներ դու ինքդ կհանես։ Էդը տենց է, թե այտենց չի։ Տենց է։ Մեր գյուղացիներն են միշտ մեզի շոր տվել, բայց ես ուզեցել եմ, որ ես էլ շոր առնեմ պիտակը, ես փոքեմ։ Հա, մենք էսա փորձելու ենք դա առնես։ Դու այդ պիտակը հանես, այդ յարլիկը հանես, այնպես փոքես շպրտես վրից, չէ՞։ Ամեն ինչը դու ուզեցել ես, որ քո կյանքում լինի, դու անես։ Դրա համար մենք այսօր, քանի որ ես կամ եւ մենք էլ այս այդ երազանքների իրականացման ճանապարհին ենք, դրա համար մենք այդ անելու ենք այսօր իրար հետ, այսինքն մենք գնալու ենք քեզ առնենք շորեր, տարբեր շորեր, ինչ որ դու կուզես, կոշիկ, ինչ որ քո սիրտը կուզի։ Դու պիտակներ արդեն ոնց կուզես, ինչ կուզես կանես, բայց մինչև այդ պոկես որ հակնես, հա, բայց մինչև այդ էլի նվեր ունենք ես ու Արմենը քեզ համար, ուրեմն մենք որոշենք առասարակ ընդհանրապես հա բացես, հետո կպատմեմ։ Դա տեսնենք Վաշեկը հավանես։ Բացի։ Հա, օգնենք այդպես քաշում։ Այս կողքից քաշում ես, ինքը բացվում է։ Այս ուժերով մենք բռնում ենք։ Քաշի, ահա։ Ահա, հեքի դինամիկ։ Երեխեն ինքն էլ կարող է։ Հա, էսի պայեցի ես։ Հիմա փոքր։ Դե դավայ, օքի։ Ջղի, սենց նորմալ դուխով քաշի։ Այն քաշտենանք ի՞նչ է մեջը։ Միգուցե դու իրոք պահել ես այդ երազանքներից այդ մեկն է։ Ահա։ Գնաց, դուր արմենի, էսի ես վերցրեցի, քեզ պետք չի էս տելեֆոնը։ Ահա, բացես, էս ի՞նչ է։ Մատ բայ եք ասի որ հերախոս։ Մենտես հաստատ հերախոս։ Դավայ բացի։ Ահա։ Էսին։ Մի հատ դու։ Ես գիտեմ որ դու ինչքան շատ ես ուզեցել ունենաս քո հերախոսը, ունես հերախոս պիտի ունենաս, որ ոչ մի լուսանկարես քո հերախոսը։ Ինչի՞ մենք որոշեցինք սենց շուտ քես տանք էս հերախոսը, այն ամեն ինչը ինչ որ մենք հիմա կանենք Երևան մոլում եւ առհասարակ, դու այդ ամեն ինչը կարողանաս նկարել։ Նկարես, ֆոտոներ անես, սելֆիներ անես մեր հետ եւ այլ եւ այլը։ Ու այդ ամեն ինչը դու ունենաս ինքդ։ Որ պատմելու բան ունենաս ճունը։ Հետո էլ կգցես Facebook ու մեզ էլ tag կանես, կնշես Facebook-ում ու Instagram-ում։ Դե արի մի հատ առաջին քո հեռախոսի մեջ իրար հետ։ Ես հիմա Հակոբ Հակոբյանի եւ Արմեն Հովանեսյանի հետ եմ։ Ես եկել եմ Երևան մոտ։ Այդպես։ Տիվնա չէ։ Ահա։ Պատրաստ ես աճում եմ։ Այ մեկը դու ես եմ տնելու, նայ։ Դու ես ուզում ես։ Ապ։ Եկա։ Այդա։ Ահա, ստեղեր կարելի է։ Տակ։ Կոշիկները։ Դայը կամեն ինչ քո ճաշակով լինի։ Բավական է։ Հա, շատ հավանեցի։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ դուք իմ երազանքը կատարեցիք։ Վայ, վայ։ Ու իրամոտ է սուրեց։ Բաց։
Ասենց մազը հետ կտրենք, այս էր սիրուն, ես մասիրից կարճացնենք, դարնասենց վիրմա տղասենց, Սյո, պինտ կանգնի։ Դե մտնայի, մենք ես ասել ենք, որ եսօր հենց մենք իրար տեսել ենք, այդ պայից սկսած դու սկսել ես ստանալ նվերներ, ու այդ ենց շարունակվելու է, ու այդ ամեն ինչը դեր շարունակվում է, ես քո աղբոր, Ալենի նվերն է, կփոխանցես իրան անպայման, վերցրու, ես քո քուրիկի նվերներն է, ես էլ քուրիկին ես փոխանցելու, Աննային։ Եղավ ցանը չի քո անունը։ Էնել մնացածը սա քոնը, ուզում ես լավ տուր, ես քեզ կօգնեմ, ես քեզ կօգնեմ։ Հիմա ես հիմա ինձ թվում է, որ դու գնաս դպրոց կամ ընդհանրապես դուրս գաս բակ, բոլորը քեզ են նայելու։ Շնորհակալ եմ ամեն ինչի համար, ես սենց լավոր չէի ունեցել, ես ձեր համար կգնամ մեր գյուղի սուրբը կկաղոթեմ, որ դու առաջ լինես։ Վայ, ապրես տղես, ապրես, ապրես, ցավը տանեմ, ապրես։ Թող որ առողջ լինեն։ Թող որ էսի ամենափոքր երազանքները քո լինեն։ Ես վստահ եմ ավելի մեծ երազանքներ ես ունես։ Քո ընտանիքի հետ միասին բոլորդ էլ առողջ ու լավ եղեք ու աղոթեք աշխարհի բոլոր մանուկների ու փոքրիկների համար։ Իսկ այսօր մեր օրը դեռ շարունակվում է, որը դեռ մի քանի ժամ կան քեզ համար, լիքը լավ բան, որ այսօր միասին անցկացնելու են։ Որսով նկարանում է նաև տեղի ունենում, ես եմ Արմենը մեծ սիրով համաձայնել ենք նկարանվել մի հաղորդման շրջարակներում, որ վստահ է, որ բոլորի ծանոթը և բոլորի կողմից ողջունելի և սիրված հաղորդաշար, որ կոչվում է «Ես կամ»։ Եկեք շատ բարձր ծափերով ողջունենք «Ես կամ»-ի մեր երիտասարդին, մեր պատարին Արթուր կամ Միրթո բոլորը քեզ տեսնեն։ Եկեք շատ բարձր ծափերով Արթուրին։ Գիտեք, Արթուրը կարգին պատանի է, կարգին աշակերտ է և թերևս ամենակարևորը շատ կարգին և արժանի զավակ է իր մոր համար,
Նրա ամենասիրելի երգերից մեկը մեր երգերից, չնայած բոլորն են անգիր գիտի, բայց ասա, ամբողջ ժամ արծրտի որ երգն է սիրում, ինքը միանշանակ այդ երգի անունն է տալիս, բայց շատ կարևոր է որ երգի։ Մամա ջան, մամա ջան, երգիտիչու, որովհետև այս աշխարհում ամենից շատ սիրում է իր մորը և գնահատում է իր մոր ներկայությունը իր կյանքում։ Եկեք եթե կարելի ևս մեկ անգամ Արթուրի մամային դիտին, Արայիտին և Արթուրին իր ամբողջ ընտանիքին միասին ծապեր ուղարկենք, ողջունում ենք ձեզ ևս մեկ անգամ։ Yeah.
առհասարակ էսպես է, հա, երբ որ տղամարդու վերանից մի բառ, մի խոսք, մի խոստում դուրս է գալիս, ինքը պետք է դա ինքը պիտի դա կատարի։ Դրա համար մենք ի սկզբանե պայմանավորվել ենք, որ այսօր քո ամբողջ օրը պետք է լիքը անակնկալներով լցվի, լիքը նվերներով լցվի, ու մեր համար այդ մեծ երջանկությունն է քեզ անընդհատ ուրախացնելը։ Դրա համար մենք այսօր քեզ էլի շնորհակալու ենք ուրախացնել ու մի հատ էլ անակնկալ ունենք քեզ համար, ու վարկյաններ անց այդ անակնկալելիքը մոտենա քեզ, որ այդ անակնկալն էլ քոնն է, ու արի միասին դիմավորենք այդ անակնկալը։ Այնտեղ է, այնա։ Դես գուշ, դես գուշ։ Հա, չէ։ Արմենը չի քո անակնկալը, անակնկալը այս հեծանիվն է, որ էլի քոնն է։ Դեսա չեմ մոռացեք։ Ես քո հեծոն եմ։ Շնորհակալություն։ Հա, քո շորերի հետ կսազի, դու կունենաս քո սեփական հեծոն։ Հետո դիք։ Ահա, շո։ Հոպա! Դու ի՞նչ նստես։ Նստան։ Դուր պահեմ, արմեն պահի։ Հա, ես էլ օգնեմ։ Օգնենք։ Ասի։ Այն անցկացրու ոտը։ Ահա։ Ապա առաջինը մենք ենք սովորացնում, արմեն, գնաց։ Գնաց։ Դավայ։ Շարժի։ Ապտին։ Ահա։ Այդտեղ։ Ահա։ Օպ։ Ես էսա կվերադառնամ։ Ես էլ քեզ մի փոքրիկ նվեր, ես չգիտեմ որքանով քո դուրը կգա։ Էլի ես ոնց հասկացա, ես ճանապարհին ա վածելու թե հիմա։ Ճանապարհին թե հիմա։ Հիմա բացի, բացի, բացի դու։ Ճանապարհին էլ վածելու բան կլինի։ Էլի են դու փոքր։ Արա մի հատ սենց ճղի էդ։ Ահա։ Ահա, եւ դու այլևս ունես նաեւ Bluetooth ականջակալ։ Առանց լարի։ Առանց լարի, հերապցի։ Այսենց տխի թող կա։ Յոպա։ Ինչ է մորանու։ Ինչ է մորանու։ Ա, մի հատ էլ նվեր կա։ Այս նվերը դու կարող ես չբացել, բայց ես կասեմ ինչ, հա, դու կարող ես իրան չասել, թող ինքը բացի եւ տեսնի ինչ կա այնտեղ։ Այս նվերը մենք կուղարկենք քո մամային։ Հա։ Հերախոս է։ Ես գիտեմ, որ քո մաման ունի հերախոս, բայց գիտեմ նաեւ, որ ինքը մի քիչ անսարք է։ Դրա համար մենք որոշեցինք, որ արտաքին կապի հետ, այսինքն ինտերնետ, Viber, WhatsApp, չգիտեմ, այդ վիդեո զանգերը եւ առհասարակ քո հետ կապվելու միջոցի համար, դրա համար էս մամային էլ հաստատ պետք կլինի։ Դրա համար որոշեցինք, որ քո մաման էլ պետք է ունենա հեռախոս, ու քո մամային էլ ենք հեռախոս նվիրելու։ Էս էլ կփոխանցես մամային։ Հա, հա, ասա հա, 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 ապրես, հա, հա, հա։ Դու քեզ կան բամոս, որտե՞ղ գիտեք, որ ես հեծանիվ եմ ուսումնել։ Իրականում կան բաներ, որոնք պետք չի երկար մտածել կամ փորձել գուշակել։ Կան բաներ, որոնք ակնհայտ է։ Մեր մանկությունից են եկել դրանք։ Մենք էլ չենք ունեցել։ Ես օրինակ չեմ ունեցել հեռախոս, ես չեմ ունեցել հեծանիվ, բայց ես շատ կուզեի, որ ինչ որ մեկը ինձ դա նվիրեր եւ ինձ օգներ այդ տարիներին։ Հիմա ինձ ինչ որ մեկը չի օգնել, ես դրան ինքս եմ հասել, բայց հասել եմ այնքան, որ այսօր կարող եմ նաեւ նվիրել դա ինչ որ մեկին Արմենի հետ միասին։ Այս հաղորդումը հենց այդ հնարավորությունը տվեց։ Շնորհակալ ենք եւս մեկ անգամ ես կամին։ Շնորհակալ ենք եւ Ծառուկյաններին, շնորհակալ ենք եւ Ջավահիրին, շնորհակալ ենք եւ ես կամի ողջ թիմին ու անձնակազմին, ովքեր ոչ միայն այսօր, այլև ամիսներ շարունակ աշխատում են քեզ հետ, գտնում են ձեզ, տանում են այդ նամակները, գտնում են եւ պայմանավորվում են մեզ հետ։ Դա մի հատ շատ մեծ աշխատանք է, որը միայն կարելի է անել, եթե դու իսկապես բարի ու լավ մարդ ես եւ քո գործի նվիրյալն ես։ Իսկ իրանք այդպիսինն են, իրանք են մարդիկ են, ովքեր կարող են դեռ շատ բան փոխել ձեր կյանքում եւ քո նման երիտասարդների ու պատանիների կյանքում։ Դու արժանի ես լավ ապագայի եւ այդ լավ ապագան դու ունենալու ես։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում եւ հարգում եւ աստղուն կաղոթեմ, որ ձեզի առողջություն տա, երբեք ձեր ոտքը քարին չդիպի։ Այս ուտքես շատ ապրես, տղես։ Շատ ապրես։ Մենք իսկապես շատ սիրում ենք քեզ, գեցես, դու իսկապես լավ ես։ Ես էլ ձեզ։
Բարգոշուն տաներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու ամենաբարի հաղորդման շրջանակներում։ Սա մի հաղորդում է, որը մեզ բոլորի սովորեցրեց օգնության ձեռք մեկնել դիմացինին, չլինել անտարբեր։ Եվ կուզեի իմանալ այս ամենի գիտակցումը ձեր կողմից։ Արտուրի հետ հանդիպումից հետո շատ բան փոխվեց, մոտեցումը կյանքի, երբ որ դու անում ես մի բան, որ գիտես, որ ինքը դրանից կերջանկանա, իր օրը լավ կլինի, թե ինչ որ բան կփոխվի իր ապագայում, դու դրանից քեզ ինչ որ կարևոր ես գում։ Ինձ համար շատ մեծ բան փոխվեց իր հետ հանդիպումից հետո։ Մերեք, երբ որ այդ ամեն ինչը վերջացավ, այսպեսի մի տպավորություն կար եւ զգացողություն կար, ոնց որ ես ու Արմենը շատ ստացված մենահամերգ էինք ունեցել, մեզ հանդիսատեսը շատ սիրել էր, որ մենք ամեն ինչ իդեալական է անցինք, այսինքն ինչ որ երջանկության էմոցիաներ էին, որոնք ի սկզբանե դրանք հենց սկսվեցին այն պահից, երբ որ մենք արդեն պիտի գնայինք առավոտյան Արթուրին տեսնելու, դրանք այդ երջանկությունը ինչ է, հենց այդ վարկյանները, չէ՞, որ մենք ապրում ենք կարծես։ Եվ հենց այդ վարկյանները մենք անընդհատ ապրում էինք ամբողջ օրվա ընթացքում, ուղղակի քանի որ շատ ժամանակ չէր լինում նկարահանման պրոցեսում հասկանալ ինքներս մեզ համար ինչ է մեզ հետ կատարվում, որովհետև ամեն վարկյանը մեզ համար երջանկություն էր եւ ամեն հայացքը առավել երջանկություն էր։ Եվ դրանից հետո, երբ որ այդ ամեն ինչը ավարտվեց, մենք հասկացանք, որ մենք մի օրվա մեջ մի քանի անգամ երջանկացել ենք։ Եվ այդ ամեն ինչը ի շնորհիվ մի տղայի, ով որոշել էր, որ պետք է մեզ նամակ գրի, ու ինքը մեզ պետք է տեսնի, եւ այո, ինքը ընտրյալ է, եւ ինքը կա, եւ ինքը ունի դրա կարիքը, եւ ինքը ունի երկու տղաների կարիք, ընկերների կարիք, աղբերների կարիք, ովքեր պետք է իր կողքին լինեն, եւ ինչպես ինքը պարբերաբար ողջ հաղորդման ընթացքում ասում է, որպեսզի իմ ոտքը քարին չառնի։ Իհարկե դա նաեւ փոքր մեջ բերում էր մեր երկից, բայց եւ այնպես ինքը հավատում էր, որ մենք նրա կողքնենք ոչ միայն հենց երեկվա օրը անցկացնելու համար, այլ առհասարակ մենք նրա կողքնենք, որովհետեւ ինքը պետք է ունենա սարի պես իր կողքը կանգնած երկու կարևոր մարդիկ, ովքեր աջակցելու են իրան նաև հոգեպես։ Երեկվա օրը մեզ այնքան շատ բան է տվել, կարծես հարստացած լինենք։ Ես ինձ թակավոր էի զգում երեկ, այսինքն ես զգում եմ, որ ես այնքան կարևոր մարդ եմ եւ այնքան պետական մարդ եմ, եւ այդ լավություն անելը, այդ բարի գործանելը, դա իսկապես ամենամեծ երջանկությունն է։ Կենցաղային առումով, ինչ որ բանով դու կարողանում ես դիմացինի աջակցել, ես այնքան լավ եմ զգում ինձ, որովհետեւ ես ինքս ունեցել եմ ժամանակին դրա կարիքը, եւ ինձ էլ են շատ օգնել, իհարկե իմ հարազատների շրջանում, բայց եւ այնպես, երբ որ ինչ որ մեկը հենց այնպես անծանոթ մեկը երբևիցե իմ երազանքը իրականություն չի դարձրել, եւ հենց այնպես ես ոչինչ չեմ ստացել իմ ամբողջ կյանքի ընթացքում։ Օրինակ, Արմենը միշտ երազել էր հեծանիվ ունենալ, եւ դրա համար մենք իրան հեծանիվ առանք, որովհետև ոչ մի ինքն էր երազել դրա մասին, այլ Արմենն էր երազել հեծանիվ ունենա։ Եվ ուրախացավ։ Հա, միանշանակ, գիտեք, իր աչքերի մեջ էր այդ ուրախությունը։ Իրականում ինքը, ես իր ուրախությունը զգում եմ, երբ որ ինքը ինձ ամեն անգամ գրկում էր, որովհետև ինքը ամեն գրկելուց ես զգում եմ, թե երախոս սրտի աշխատանքի հետ ինչ է կատարվում, եւ իր Արմենի հետ ինչ է կատարվում, եւ իր աչքերում ինչ կա, գիտեք, հեչ պարտադիր չի երբեմն խոսել, բղավել կամ ինչ որ ժեստեր անել դա ցույց տալու համար, երբեմն կարող ես մարդու աչքերի մեջ նայել եւ հասկանալ ինքը շնորհակալ է, թե շնորհակալ չի։ Մենք դուր եկավ այն ամեն ինչ, ինչ որ մենք երեք արել ենք։ Մենք շատ հուզված էինք եւ շատ անհանգիստ էինք, թե ինչպես ինչպեսին է լինելու այդ հանդիպումը, ինչ ռեակցիա լինելու, որ ինքը հանկարծ շատ չլացի, որ հանկարծ շատ չնեղվի, եւ Փառք Աստծո, նաեւ շատ ուրախացանք, որ նաեւ հաղորդումը կարողացանք կառուցել այնպիսի մթնոլորտում, որ այդ լացը չեղավ, այդ շատ շատ ծանր հուզական վիճակները տեղի չունեցան, այլ եղավ ուղղակի պոզիտիվ, ուրախ, անընդհատ դրական լիցքերով լիցքավորվում։ Այդպիսին չէր, մեզ մոտ շատ ուրախ էր, շատ ամեն ինչ փորձել ենք անենք, որ ինքը լավ դրամատրություն ունենա, մի փոքր բացվի իր փակ տեսակից։ Ձեզ համար որ ստացակ հրավերը հեշտ էր, թե դժվար էր նման նախագծին մասնակցելը, թե չէ։ Դժվար, իհարկե դժվար է, երբ որ ծանոթ ես նախագծին եւ դու նայում ես եւ ինքդ շատ անգամներ հուզվել ես, հավաքը նայելուց դու հուզվում ես եւ պատկերացնում ես քեզ ինչ որտեղ այդ հերոս, այդ հյուրի կարգավիճակում, ասում ես միգուցե չկարողանաս, միգուցե ինչ որ բան սխալ անես, չստացվի։ Հաղորդման հրավերը, գիտեք ոնց, ինձ չի վախեցնում այդ հրավերները,
ինձ չի վախեցնում, որ ինչ-որ մեկը կարող է ինձ զանգել, ասել, գիտես Հակոբ ջան, ինչ-որ մի երեխա քո օգնության կարիք ունի, եւ դու պիտի գնաս այդ երեխուն օգնես, որովհետեւ ես հիմա պատրաստ եմ դրան։ Ես հիմա նաեւ ինքս ունեմ դրա կարիքը։ Այդ լավ գործանելու, բարի գործանելու, դա ընդհանրապես ինձ համար մեծ ուրախություն եւ առիթ էր հերթական անգամ ինչ-որ մեկին ինչ-որ լավ բան անել։ Քիչ առաջ մի արդ այդտիչն արեցի, որ սարի նման կանգնել դիտանկին շատ էր զարմանալի էր այ երեխան, որ բարդություններ ուներ, հավանական է, որ իրեն անտեսված էր կամ ասենք մերժված էր համարվում միջավայրի կողմից։ Այ խոսեք մի քիչ այդ մասին, էլի իրոք ինքը այդ սարը զգաց իր աթիկունքում, ո՞նց էր վիճակը։ Գիտեք Տեր Շահի, ես իր հետ նաև զրուցում եմ այն ժամանակ, երբ որ տեսախցիկները միացված չէին, և շատ հաճախ ես խոսում եմ նրա հետ հենց այդ ժամանակ, որովհետև այդ խնդիրը ես առհասարակ չուզեցի, որ շատ լուսաբանվի, որովհետև ինքն էլ առհասարակ չէր ուզում այդ մասին շատ խոսենք։ Իր խնդիրը այսօր ինչպես շատ շատերի այս դեպքում կենցաղային խնդիրն է, որովհետև երեխուն խեղճացնում է կենցաղը, հայրը չկա, եղբայրը 15 տարեկան աշխատում է, իրանք հպարտանում էին իրենց եղբորով, որովհետև ինքը արդեն աշխատում է, այսինքն իրանց կողք արդեն մեկը կա ուժեղ, հետևաբար դպրոցում խեղճ լինելը եւ այլ եւ այլ եւ այլ չունենալես, չլինի այն, չլինի, դրանք ամբողջ կենցաղից են գալիս։ Ես ասում հիմնականում երևի տոկոսային հարաբերությամբ, որ ավելի շատ այդ երեխեքն են ունենում նման բարդություններ, որովհետեւ իրանք արդեն խեղճ են, որովհետեւ իրանք արդեն չունեն այնպես համապատասխան հագուստ, բջջայի, ինչպես բոլորը ունեն, եւ այլ եւ այլ եւ այլ։ Դրա համար են երեխեքը խեղճանում կարծես շատ շատերը, ազնիվ երեխեքն են խեղճանում։ Այդ ընտանիք ունենալով իսկապես շատ ծանր սոցիալական խնդիրներ, բայց ուներ շատ ճիշտ մոդել մոր կերպարի, որտեղ իրանց մաման իսկապես շատ ուժեղ է, որ չի հրաժարվի այդ 4 երեխաներից, ինչպես անում են շատերը կենցաղի հետ, իր կողքն է պահում երեխաներին եւ ամեն կերպ անում է, որ իրանք ճիշտ մարդ մեծանան իրենց հասարակության համար, ռոբլեմներ ունենալով հաղթահարում են, բայց միասին են։ Եվ դա իսկապես ես նա նրանց ասացի, որ եթե Տերը դժվարություն է տալիս ինչ-որ մեկի, հաղթելու ուժն իր հետ է տալիս, հետևաբար դուք կհաղթեք, դուք կանցնեք այս ճանապարհը, որը ձեզ համար բարդ է։ Զրույցը, որ գնաց մոր կերպարի մասին, այդ հոգատարության, այդ նվիրվածության, մեր դիմացում Սուրբ Աստվածածին եկեղեցին է, որը մայրն էր Քրիստոսի, մտնենք տաճարով և աղոթք անենք, որ երեխաներ լինեն պաշտպանված, առողջ, իմաստուն, խելացի և խաղության մեջ աճեն մեր ձակուկները։ Գնանք, գնանք երկու մեր ճանապարհով։ Հատրակ Աստծո հոգի խոնար, սիրսում ես հոգի խոնար, Աստված ոչ հարմար, բարի արդեր կամոքը սիրում և շինեսին Փարիզում են Երուսաղեմի։ Այն ժամ հաճեցես ընդ պատարգո սարդարության հորժան ուղտիս պատարգ սանցին սարանքոս ուրակս, հարքոր և որդվոր և որդեր սրպոր, այժմ գիմի միշտ և որդի անսարդերից անդերից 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 ան